Ադրբեջանը տերորիստական պետություն է։ Ադրբեջանը ագրեսոր է։ Ադրբեջանը իր մեջ հայացիացության բոլոր այդ դրսևորումները դարձրել է պետական գաղափարախոսություն։ Այս խոսքերը բազմաթիվ անգամ հնչեցրել ենք մենք բոլորս եւ իշխանական թևի ներկայացուցիչները։ Այո, տերորիստ են։ Այո, տերորիստական պետություն է։ Հիմա հարց. Մենք տերորիստական պետության հետ դեմարկացիա եւ դելիմիտացիա ենք փորձում անենք։ Մենք փորձում ենք անենք ինչ-որ գործընթացներ եւ անունը դնում ենք, գիտեք ինչ կա, եթե չանենք, ուրեմն տերորիստական պետության ըստ էության տերորիստները, որոնք ներխուժել են Հայաստանի Հանրապետության տարածք, խոսքը գնում է Ադրբեջանի, այսպես կոչված Ադրբեջանի, այսպես կոչված զինված ուժերի մասին, ներխուժել, ուրեմն իրենք դուրս չեն գա։ Հիմա հարց է ցակում. Եթե դա այդպես է, ինչպես ես ասացի, ես կարծում եմ, որ ոչ ոք այստեղ իմ հետ չի վիճի։ Ապա մենք ո՞նց ենք մենք իրանց հետ առհասարակ ինչ-որ բանակցային դիվանագիտական ինչ-որ sense գործընթացներ սկսում կամ գործընթացներ առաջ տանում։ Իսկ միգուցե ավելի արդյունավետ է Ադրբեջանի տերորիստական կեցվածքի մասին հենց դրա վրա դնել այդ հիմնական մեր բոլոր ջանքերը։ Իսկ միգուցե այն իշխանության ներկայացուցիչները կամ պատգամավորները, որոնք հայտարարում են, որ դե գիտեք, Հայաստանում կա ադրբեջանական տարածք, մի հատ ուշադիր քարտ է ուսումնասիրեն, չկա Հայաստանում ադրբեջանի տարածք, հակառակը ադրբեջանում ադրբեջանի կեսը նվազագույնը Հայաստանի ու հայկական տարածքը, ադրբեջանը օկուպացրել է Արցախի հանրապետության 75%-ը։ Դու պարզապես բացեք քարտեզը եւ նայեք, ինչի համար է Ադրբեջանը դիրքավորվում, թե հարավում, թե հյուսիսում, կարևորագույն մեր ճանապարհների վրա, ինչի համար։ Շատ պարզ է, իրենք երբեք էլ չեն թաքցրել, որ իրենց հիմնական նպատակը Հայաստանի Հանրապետության մասնատումն է ու ի վերջո ոչնչացում։ Այո, քողարկում են դա, ոչ թե քողարկում են, բացի այդ ասում են, որ դե գիտեք ինչ կա, իրանք են ասում, ողջ Հայաստանի Հանրապետության տարածքը Ադրբեջանի տարածքը եւ իրենք վերադառնալու են, գլուխները պատով են տալու, վերադառնալու են։ Ես կոչ եմ անում բոլորին, նամանավանդ այն մարդկանց, կլինի իշխանական թեև, կլինի չգիտեմ ինչ թեև, շատ ուշադիր եւ շատ զգուշ վերաբերվել հանրային բոլոր հայտարարություններին։ Չկա եւ չի կարող լինի Հայաստանի Հանրապետության տարածքում գետ մի միլիմետր հող, որը հայկական չի։